Deniz. Nişabat. Da, nay eskes o gargela bugün karabina. Esana kın kalır. Şilanet. Şnurakale. Anglerin asanay. Di thank you. Dikin Karolin, thank you. I love you. Ճշտասիմ։ Ահա, շատ լավ հաճախ ասում։ Շնորհակալություն գումարի համար։ Ահա։ Դա դիտի ասես որ։ Դե ապրի։ Ես իրան նամակ կգրեմ դե։ Հա, նամակ կգրի, լավ կգրի։ Ահա։ Էս անակնկալ էի քանումից։ Ահա։ Դե դես։ Ահա։ Դե դես։